Բարյոր ձեզ, սիրելի հայրենակիցներ, ես արդեն գտնվում եմ Հանրապետության հրապարակում, այնտեղ որտեղ հեսա մի քանի րոպեից, ու ասենք մի կես ժամ, 35 րոպեից կմեկնարկի մեր անկախության հանրահավաքը, դե բնականաբար ես շուտ եմ եկել կարգապահության իմաստով, նաև որ շուտ եկող մարդկանց հանդիպենք, զրուցենք, մինչև հանրահավաքի մեկնարկը։ Այստեղ արդեն հանրահավաքում, հանրահավաքի վայրում, Հանրապետության հրապարակի մոտ, նայեք, այդ ավտոբուսները, դրանք զբոսաշրջային ավտոբուսներ չեն, ես զբոսաշրջիկներ չեն եկել արտասահմանյան տարբեր երկրներից Հայաստան, դրանք ոստիկանության տարբեր ստորաբաժանումներ են, տեսեք ինչքան շատ մեքենաներ կան ոստիկանական արդեն Հանրապետության հրապարակում, ի դեպ ասեմ, այս անձնական մեքենաները որ կան, սրանք նույնպես ոստիկանական մեքենաներ են, այսինքն ոստիկանական ծառայողները եկել են ոչ միայն տուրիստական ավտոբուսներով, ոչ միայն ոստիկանության տարբերանշաններով մեքենաներով, այլ նաև իրենց մեքենաներով, որովհետև այս հատվածում հրապարակի սովորական մեքենաների համար կայանում է արգելվածը։ Ինչի համար, դա իհարկե նորմալ է, ոստիկանները կարող են նաև իրենց ազգական մեքենաներով էլ դուրս գալ ծառայության, ուղղակի սա ինչի մասին է վկայում, որ մեծ թվով ոստիկաններ են եկել հրապարակ, ինչը որ հրաշալի է, որովհետև դա նշանակում է, որ երաշխավորված է մեր հանրահավաքի անվտանգությունը, որ կան մեծաթիվ մարդիկ, ոստիկանական ուժեր, որոնք եկել են այստեղ մեկ նպատակով՝ ապահովել մեր հավաքի մասնակիցների անվտանգությունը։ Բայց դա սա նաև ինչի մասին է վկայում, երկու բանի մասին, որ առաջին հերթին ոստիկանությունը նշանակում ունի օպերատիվ տեղեկություններ, որ այսօր մեզ բազմամարդ, բազմահազարանոց հանրահավաք է սպասվում, հետևաբար հակառակ պարագայում նրանք այդպիսի մեծ ծավալի ուժեր չէին կենտրոնացնի այստեղ։ Օրինակ, նախորդ անգամ, երբ որ մենք Հանրապետության հրապարակում միայն մամուլի ասուլիս էինք հրավիրել, երևի մի 5-6 մաքսիմում, հետո մինչև 10 ոստիկաններ էին այստեղ ծառայություն իրականացնում։ Իսկ հիմա դեռ հանրահավաքից մի քանի ժամ առաջ արդեն բազմաթիվ ուժեր կան, սա մեկ։ Երկրորդը սա լավ է, որովհետև ես խնդրել էի ոստիկանապետին, որպեսզի հնարավորինս շատ ոստիկաններ ապահովեն հանրահավաքին, որ իրենք էլ լսեն, թե մենք հանրահավաքի ժամանակ ինչ ենք ասում, իրենք էլ լսեն մեր ելույթները, իրենք էլ մասնակից լինեն այս գործընթացին, որովհետև նրանք նույնպես Հայաստանի քաղաքացիներ են, անկախության տոնը նաև նրանց տոնն է, և նաև որպես պետական ծառայողներ նաև միգուցե ավելի շատ։ Եվ մյուս կողմից ես վստահ եմ, որ այս ոստիկանների ընտանիքների անդամներն են այսօր այստեղ գալու և մասնակցելու են այս հանրահավաքին։ Ուստի ես շնորհակալություն եմ ուզում հայտնել ոստիկանությանը արդեն կազմակերպված ակնհայտ ծառայության համար, ես կոչով դիմել եմ, ասում եմ, կգա կոլեկտիվներով, ընտանիքներով և ամենակազմակերպված կոլեկտիվներով ստեղ գալու հարցը ես պայտուրությամբ լուծել է Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը։ Մարդիկ կազմակերպված համազգեստով, գլխարկներով, սիրուն, ընդեպ համայնա բոլոր համազգեստներից գրեթե կա ոստիկանական։ Եվ սա նաև մեր անվտանգության իրական երաշխիքն է, որովհետև մեր խաղ բնույթ է կրելու մեր հանրահավաքը, մենք ոչ մի ակտիվ ու գործողություն չենք իրականացնելու, ուստի ոստիկանն էլ որպես հանրահավաքի սովորական մասնակիցներ ներկա կգտնվեն այսօրվա մեր հանրահավաքին։ Այնպես որ ես տեղում եմ, սիրով սպասում եմ բոլորիդ և ճիշտ ժամանակին, կարող է նաև մի քիչ սպասելով մեր մյուս մասնակիցներին, սկսենք մեր այսօրվա հանրահավաքը։ Մի բան վստահեցնում եմ ձեզ, Երևան քաղաքում այսօր ուրիշ ոչ մի տեղ ավելի հետաքրքիր իրադարձություններ չի լինելու, քան Հանրապետության հրապարակում։ Ընդ որ բոր ով որտեղ տունը նստած է կամ ուրիշ տեղ եք ուզում գնաք, ավելի հետաքրքիր, ավելի լավ վայր, քան Հանրապետության հրապարակն է, չկա։ Բոլորին հրավիրում եմ Հանրապետության հրապարակ։ Շնորհակալություն, սիրով սպասում եմ ձեզ։ Ես չի անջատում։